կեսօրին ստիպված է Ազգային ժողովի աշխատանքներից դուրս գալ, որտեղ Սրբազանի եւ 17 արդարների դատն էր։ Այդ թվում Արթուր Սարգսյանի։ Դատ, որը տաղտուկ է, հոգնեցնող, սկսած մեղադրողներից մինչև ամբաստանյալներ, հատկապես իմ ընկեր Արթուր Սարգսյանի, որտեղ ինչ որ բաներ են, փորձաքննություններ են հրապարակում, որը կապ չունի ընդհանրապես այդ գործի հետ։ Ուզում եմ հիշեցնեմ, Արթուր Սարգսյանը զրկված է մնում Ազգային ժողովի աշխատանքներին մասնակցելու հնարավորությունից անօրինական որոշումով։ Արթուր Սարգսյանը քաղբանտարկյալ է։ Եթե լիներ Արթուր Սարգսյանը այս դահլիճում, վստահաբար այսօր խոսելու էր իր սիրելի Սյունիքի գլխին կախված մեծագույն սպառնալիքի, Նիկոլ Փաշինյանի հայտարարած Տիգրանաշենի հանձնման մտադրության մասին։ Անկեղծ, Քրիստինե Վարդանյանի ելույթից հետո կարող էի մոտենալ այստեղ, ասել ես միանում եմ Քրիստինե Վարդանյանի ելույթին եւ դրանով ամբողջությամբ սահմանափակվել։ 9-րդ գումարման նստաշրջանի առաջին մի քանի օրերին պարբերաբար իշխանության ներկայացուցիչներին, թեկնածուներին հարցնում էինք Տիգրանաշենի մասին։ Նրանք խուսափողական, շատ ընդհանրական պատասխաններ էին տալիս, երեկ հասկացա, թե ինչու։ Ամենայն հավանականությամբ ցանկանում էին Ադրբեջանի կողմից գովեստի խոսքեր շռայլելու դափնեպսակը, որ անպայման բաժին հասնի Նիկոլ Փաշինյանին։ Քրիստինե Վարդանյան այստեղ ներկայացրեց այն տրանսֆորմացիան։ Իրականում ինչ է կատարվել անցնող տարիներին։ Իշխանությունը բոլոր հարցերում, նույն Ադրբեջանի հետ հարաբերություններում, սկզբից շատ ավելի կոշտ դիրքորոշումների վրա է եղել։ Հետո վերջում միայն Ադրբեջանի պահանջների հարցում եկել հանգել է Ադրբեջանի ուզածին։ Երբ որ այստեղ ասում եք Ալմաթայի հռչակագրով եւ ասում եք, այ տեսեք, խաղաղության նախաստորագրված պայմանագիր, մենք ենք տեսել այդ փաստաթուղթը, ամբողջ բանակցային, մի վայրկյան կասեմ, տիկին Ղազարյան, մի վռազեք, ամբողջ բանակցային պրոցեսը, այդ նախագիծը, որ Ադրբեջանի հետ բանակցվել է, սկզբից հայկական կողմը առաջարկել է, եկեք արձանագրենք 75-78 թվականների գլխավոր շտաբի քարտեզ։ Հիմա հանեք այդ նախագիծը, կա դա։ Չկա, չկա, որտեւ Ադրբեջանին կոնկրետություն պետք չի եղել։ Կոնկրետություն պետք չի եղել եւ դրա համար էլ ոչ կոնկրետ թուղթ ա, որ նախաստորագրվել է։ Նայեք, Հայաստանը ներկայացնողի խոսույթը։ Օրինակ, երեկվա Նիկոլ Փաշինյանի ասածը, լավ, Տիգրանաշենի մասին ասում է, դեռ կանդրադառնամ դրա սնանկությանը, անհիմնությանը։ Բայց ինչի զուգահեռ Բերքաբերի գրաված տարածքների, Ջերմուկի, Վարդենիսի, Ներքին Հանդի, Արծվաշենի մասին նույն ջերմեռանդությամբ չի խոսում, ինչքան Ադրբեջանի պահանջների մասին։ Նայեք, երեկ ադրբեջանական մամուլն եմ նայում, միանգամից կայծակնային Նիկոլ Փաշինյանի հայտարարություններ։ Ձեզ թվում է Ադրբեջանը կամ Իլհամ Ալիևը ասեց, բրավո Նիկոլ Փաշինյանին, որ ասում է Տիգրանաշենը տալիս է, ես էլ խոստանում եմ, որ դուրս եմ գալու Ջերմուկից, Ներքին Հանդից, Գեղարքունիքից, Արծվաշենից։ Ոչ, չեք տեսնի մեկ ադրբեջանցի պաշտոնյա, որ մազաչափ մեկ թեթև բառով ասի, որ գիտեք, հայերն էլ ունեն իրավական հավակնություններ եւ նրանք իրավացի են։ Նրանք իրավացի են։ Եւ այստեղ է շան գլուխը թաղված։ Այստեղ է, որ մենք ասում ենք, այս իշխանությունը ադրբեջանական պահանջները ամեն օր կատարում է։ Երեկվանից աչքերով սնգավ, որ ներկայացնում էր այս ընտրությունների տիգրանաշենցիների քվեարկության արդյունքները։ Ես խնդրում եմ, լինի ընդդիմադիր գործիչ, մի դա դրեք շրջանառության մեջ։ Տիգրանաշենը տիգրանաշենցու սեփականությունը չի, որ փոխհատուցման դիմաց համաձայնվի, մենք էլ ասենք տիգրանաշենցիները իրենց գեղից հրաժարվել են։ Դա Հայաստանի Հանրապետության այստեղ նստած բոլորի սեփականությունն է։ Դա առաջին հերթին Վարդան Մելիքյանի սեփականությունն է։ Տիգրան Մելիքյանի սեփականությունն է, ներողություն, որովհետև Տիգրան Մելիքյանը զոհվել է Տիգրանաշենի կրակակետերը ոչնչացնելու ժամանակ եւ դրա համար իր անունով է գյուղը կոչվել։ Հիմա որ ասում եք Ալմաթայի հռչակագրով է Հայաստանի սահմանները, համաձայն եմ, Եկեք թղթի վրա ստորագրենք։ Ստորագրենք, դրանից հետո ասեմ, գնացեք Նիկոլ Փաշինյանին ասեք, որ չիմանալու պատճառով այս երկրի անվտանգությունը դնում եք կասկածի տակ։ Ալմաթայի հռչակագրի ընդունման ժամանակ Տիգրանաշենը եղել է խորհրդային Հայաստանի սահմանների մեջ, որովհետև Տիգրանաշենի ադրբեջանական կրակակետերը, պարոն Բագրատյանը կշի, վայ ձորից է, ադրբեջանական կրակակետերը ոչնչացվել են 90 թվականի հունվարի 19-ին, 15-ից 19 ժողովուրդ։ Այսինքն ինչքան կարելի է Ադրբեջանի պահանջը կատարելու համար կեղծել անգամ սեփական երկրի պատմությունը։ Հիմա տեսեք, այդ օրերին Երասխի կռիվն եղավ հունվարի վերջերին։ Պատկերացնում եք, միտեղ մի մետր, 10 մետր, այսպես այնպես գնացած լինեն, հետո ընդունվեր Ալմաթայի հռչակագիրը։ Հիմա պետք է ասենք, այ Երասխում էլ էլի ադրբեջանցիները հետ են գնացել, պետք է հետի անպայման վերադարձնենք։ Այս ամբիոնից դիմում եմ Արարատի նախկին մարզպետ Թևոնյանին։ Խոսքը արժեք ունի, տղամարդու խոսքը, կնոջ խոսքը, բայց խոսակցական կա, չէ՞, տղամարդու խոսքը մարդու բերնից է ելնում։ 2021 թվական, սեպտեմբեր 10, Թևոնյանը հրաժարական է տալիս, բայց ասում է, պաշտոնապես հայտարարում եմ, Տիգրանաշենի հանձման հետ կապված լուրերը մտածածին են, նման բան երբևէ չի քննարկվել եւ չի քննարկվի, խնդրում եմ զերծ մնալ կեղծ ու անհիմն շահարկումներից։ Հիմա պարոն Թևոնյանը հրապարակային կասի, որ Նիկոլ Փաշինյանը կեղծում է եւ անհիմն շահարկում է։ Դրանից առաջ, ապրիլի 1, 21 թվական, նույն Թևոնյանն ասում, այսօր հայտնի ընդդիմադիր շրջանակների կողմից մամուլ սբրդեց տեղեկություն, թե իբր առաջիկայում Հայաստանի իշխանություններն Ադրբեջանին են հանձնելու Արարատի մարզի Տիգրանաշեն համայնքը, ասում է սուտ է, վերջում ասում է, այս գործելաոճը մեկ անգամ եւս փաստում է մերկապարանոտ եւ ստահոդ լուրերով հասարակությանը մեդիա տեռորի ենթարկելու եւ նրանց կողմից որդեգրած քաղաքականության իրականացումը։ Պարոն Թևոնյան, խոսք ես ասել, տերը եղիր։ Ել կանգնիր այստեղ կամ որևէ տեղ հայտարարի, որ Նիկոլ Փաշինյանը մեր ժողովրդին տեռորի է ենթարկում, հայտարարելով, որ Տիգրանաշենը Հայաստանի Հանրապետության մաս չի։ Իսկ քաղաքացիական պայմանագրին ուզեմ, որ իրանք արդար լինեն։ Եթե ամեն անգամ մեզ ընդդիմությանը մեղադրելու համար վարչատարածքային բաժանման մասին օրենքն էիք մտցնում, ասները, թե ոնց մենք այդ ինչ կապ ունի Արցախի Հանրապետության ինքնիշխանության, սուվերենության հետ, այդ վարչատարածքային բաժանումը Տիգրանաշենը Պարույր Սևակ համայնքի մաս է։ Այսինքն, եթե հիմք եք ընդունում այդ վարչատարածքային բաժանումը, այստեղ էլ հիմք ընդունեք։ Այստեղ էլ հիմք ընդունեք։ Սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանի հետ խաղաղություն չի, որ փորձ է արվում հաստատել։ Սիրելի սյունեցիներ, այն ավագ սերունդը կհիշի, այդ գյուղի մոտով անցնելուց ոնց էիք վտանգված անցնում։ Այսօր Սյունիքի անվտանգությունն է վտանգի տակ։ Այստեղ պարոն Մանուչարյանն է նստած բերդից։ Երեկվա Նիկոլ Փաշինյանի ասածը իրականություն դառնալուց հետո պարոն Մանուչարյանը իր հարազատ բերդ այդ ճամփով էլ չի կարողանալու գնալ։ Բերդեցին չի կարողանալու գնալ։ Հայաստանը երկու կողմից նոր ակցիանի մեջ են մտցնում։ Ձեզ հետ Ադրբեջանում խաղաղություն հաստատող չկա։ Այս իշխանության տված խոստումներով Հայաստանում ադրբեջանական գերիշխանության հաստատման պրոցեսն է, որ ընթանում է։ Ընթանում է ու դրան ի պատասխան մեր ամեն մի հայրենակից պետք է լինի զգոն։ Այդ ֆեստիվալները մի օրվա մեջ պայթելու են։ Մենք մնալու ենք դեմ հանդիման Հայաստանի Հանրապետության մեծագույն վտանգների հետ։ Ժամանակը սահմանափակ էր, դրա համար չկարողացա անդրադառնալ զինված ուժերում տիրող իրավիճակին եւ այն գործողությունների, որ իշխանություններն իրականացնում են, հուսամ առաջիկա նիստերին կանդրադառնամ։ Շնորհակալ եմ։